Բարի գալուստ Պետական եկամուտների կոմիտե, շատ ուրախ եմ բոլորիդ տեսնել եւ բաց ենք անկեղծ քննարկելու, խոսելու այն բոլոր արդյունքների մասին, որոնք դուք ստացել եք այս նախաձեռնության շրջանակում։ Լսեցի այս նախաձեռնության մասին, տենց հետաքրքիր ոգևորություն ապրեցի, որտեղ շատ դժվար է պատկերացնել, որ օրինակ աշակերտը կարա պատկերացում ունենա հարկ վճարելու մասին, բայց հետո հասկացա, որ միգուցե հենց ամենաճիշտ օղակը իրենք են, որ կարող են դրա մասին մտածել, որտեղ ապրում են տարբեր ընտանիքներում, որոնք հարկեր վճարում են, անմիջական շահառուներ են հարկերի, որտեղ այդ հարկերի միջոցով կրթությունը կազմակերպում է պետությունը։ Մեր դպրոցի սիրելի տնօրենը և ուսուցիչները, արժևորելով երկրի զարգացման գործընթացը, մեզ միշտ սովորեցնում են լինել օրինապահ, հարգալից և հոգատար քաղաքացիներ։ Ներկայացնեմ նաև նախագծային աշխատանքի վերջնարդյունքը։ Վերջնարդյունքում մենք ցանկանում ենք հասարակության մեջ զարգացնել ֆինանսական, քաղաքացիական և իրավական մտածողությունը, բարձրացնել նաև ֆինանսական գրագիտության մակարդակը։ Կամավոր կարգապահության խթանումը, այսինքն մարդկանց մոտ կամավոր հարկ վճարելու մշակույթի զարգացումը իրենց հետ անընդհատ խոսելու ճանապարհով պիտի լինի, բաց դրելու, թե ինչքանով է կարևոր։ Հիմա ձեր կատարած աշխատանքը այդ տեսանկյունից հենց այդ տրամաբանության մեջ է։